Հայաստանում 2010-2016 թվականներին առնվազն 40 կին է սպանվել ամուսնու, զուգընկերոջ կամ ընտանիքի անդամների կողմից։ Դնգան մարդը ծեծելա, կոն հավարել, հերվելանիցելա, հասնեին էր պատել դու կապատվել։ Հայաստանում բազմակողմանի լիարժեք քննություն չի իրականացվում, որպեսի հանցագործությունը բացահայտվի և դատապարտվի, ինչը նպաստում է նոր ոչռագործությունների իրականացմանը։ Դիանա Նահապետյան 2012 թվականի դեկտեմբերի 4-ին Արարատ քաղաքում անչափահաս դուստրերի ներկայությամբ խորթ հայրը 51-ամյա Վոլոդյա Մուրադյանը դանակի 21 հարվածով դաժանաբար սպանել է կնոջը 35-ամյա Դիանա Նահապետյանին։ Կնոջը զրկեց զավակների ներկայությամբ դաժան ձևով, ոնց կարող է արժանագույն ստեղծել չդա պատժվել։ Աղջիկները բավականին վախեցած վազել էին հենց ֆոտոբոբի, հարևաններից օգնություն էին փորձել խնդրել, բայց ցավոք սրտի ոչ մի հարևան չէր կարողացել ինչ որ դուրը բացեր, արձագանքեր, ընդամենը մեկ հարևան պատշկամբից նետել էր հողաթափեր, որպեսզի աղջիկները կարողանան գիշերվա ժամը 5-ին հասնեն ոստիկանություն։ Այդուհանդերձ ոստիկանությունը նույնպես արագ չէր արձագանքել։ Հոգեբան դատաբժշկական փորձագետ Էլդը Գրինի կողմից կատարված փորձաքննության արդյունքներում ներկայացված է, որ Վոլոդյա Մուրադյանը հանցանքը կատարելու պահին եղել է աֆեկտի տակ։ Դատաբժշկական ու դատահոգեբուժական փորձաքննություն անցավ ամուսինը Վոլոդյան, ցույց տրվեց, որ իր մոտ աֆեկտ չի եղել։ Երկրորդ անգամ ցույց տրվեց, որ աֆեկտ եղել է ու փորձաքննությունը Էլդա Գրինն էր կատարում, եւ այնուամենայնիվ երրորդ անգամ, որը պիտի արդեն որոշիչ ուժ ունենար, նույնպես ապացուցվեց եւ փաստվեց, որ դա եղել է աֆեկտ։ Մինչդեռ դա շատ վիճելի հարց է եւ շատ սուբյեկտիվ է, քանի որ այդտեղ աֆեկտի պարագա չէր կարող լինել, քանի որ իրենք իրար հետ էին, հա, այսինքն դեպքը տեղի ունեցել գիշերվա կեսին, ոչ մի ինչ որ հրահրիչ բան այդ իրավիճակում չի եղել։ Ամբողջ դատավարությունը գրեթե 3 տարի ձգվեց։ 3 տարի ձգվեց, կային աղջիկներ, ովքեր նաեւ, հա, Դիանայի աղջիկները ներգրաված են եւ նաեւ ներկա են եղել հենց այդ հանցագործության ժամանակ, եւ ողջ երի ամբողջ հատկում դատավարության եւ հենց դատավարնել ինքը եւ փորձակնության ժամանակ հիշում եմ, որ Էլդա Գրինն ասում էր, վայ, ասենց խղճահարությամբ էր ասենց վերաբերվում Վալոդյա Մուրադյանին, վայ, ոնց է դիմացել այսքան տարի, այս խղճ ամուսինը Դիանայի ձեռքում այդքան որ դիմացել է, որ ասենց վերջում ստիփաշ չի կարողացել չդիմացել ու պորտկացել է եւ սպանել է։ Վոլոդյա Մուրադյանը դատապարտվեց 3 տարի 8 ամիս ազատազրկման։ Հեղինե Դարբազյան 2015 թվականին երկու երեխաների մայր Հեղինե Դարբազյանը նախկին ամուսնու Արտակ Առաքելյանի կողմից հաստված դանակի 30 հարվածների հետևանքով դաժանաբար սպանվել է։ Ինչու է բացատրվում, որ ասենք այդ սենյակի խորքային մասում ըստեղության կատարված սպանությունով, ասենք հենց մուտքից սկսված այդ իրերի վրա արյուններ կար։ Երևի եթե այս կարգի հարցադրումներ լինեին, Արտակ Առաքելյան հարկադրված կլիներ պատմել, թե ինչ է կատարվել։ Հեղինե Դարբազյանը տարիներ շարունակ ընտանիքում ենթարկվել է հոգեբանական և ֆիզիկական բռնության։ Մի քանի անգամ դիմել է ոստիկանություն, սակայն համապատասխան օգնություն չի ստացել։ Հենց Հեղինեի եղբոր հարսանիքը, երբ տեղի ունենար, նույնիսկ չէր թողել, որպեսզի Հեղինեն գնա և մասնակցի այդ արարողությանը, ինչը նաև բռնության և վստահական հայ դրսևորում է, և ընտանիքը բնականաբար գիտեր այդ մասին։ Մենք ունեցանք փաստական հանգամանքներ և տվյալներ, որոնք վկայում են, որ ընդամենը իրավապահները իրենց գործը չեն արել և արտակարգյան չի դատվել։ Այդ չի նշանակում, որ նրա նախկին արարքներում հանցանքի հատկանիշներ չեն եղել։ Հեղինեն ամուսնալուծվել էր, սակայն արդեն նախկին ամուսինը հանգիստ չէր թողնում նրան։ Ընտանիք հետ ամեն ինչով տեղեկնելով հանդերձ թողնել է Հեղինեին վերադառնալ բնարի մոտ, ով վերջում նաև սպանել է վերջինիս։ Հեղինեի աշխատավայրը Մալաթիայի տոնավաճառն էր, որտեղ էլ նրա նախկին ամուսինը Արտակ Առաքելյանը որսորդական դանակի 30-ից ավելի հարվածներով սպանել է կնոջը։ Եթե ասենք նույն Արտակ Առաքելյանը թուրքի թեմա բերի դնի, ասենք
գործի մեջ հանրությունը հանունը թուրքի թեմայի կարող էլ դնի, ասի գիտեք, քանի որ կա մեր, ասենք, այս կարգի բան, կասկածամտություն, մի բան կա էլ երևի, որ տվել սպանելա։ Ու դուք պատկերացրեք, մեր հանրությունը այնքան անառողջ է, որ դա շատ արագ, ասենք, ընդունում է եւ սկսում է արդարացնել կատարված սպանությունը։ Մինչև դու հաղթահարում ես բավականին, ասենք, կարծրատիպեր, մինչև դու գործի փաստերն իրեն տեղն ես դնում, իսկ ոչ դեպքում փաստաբան էլ չեն տանում, իրա տեղը չի դրվում, ստացվում է, որ հանգուցյալ քիչ է զոհին սպանեց, քիչ է երեխեքին զրկեց ծնողներից, մի հատ էլ դատական ակտում տեղ գտավ այդ կնոջ վարկաբեկող վարկածը։ Մեղադրանքը ձևակերպվել է որպես խանդի հողի վրա կատարված սպանություն, սակայն նախաքննական մարմինը որևէ փաստական ապացույց այդ մասին չի ունեցել։ Որպես հիմք ընդունվել են միայն մեղադրյալ Արտակ Առաքելյանի ցուցմունքները։ Դատախազը իր հարցադրումներով հասավ նրան, որ այո, Արտակ Առաքելյանը խոստովանեց, որ ինքը չէ կարող հանդուրժել, որ իր կինը հանկարծ իրենից հետո ինչ-որ մեկի կամ կինը, կամ սիրուհին, կամ չգիտեմ, ընկերը, կամ չգիտեմ, մտերիմը լիներ այդ սեփականատիրոջ բնազդը, որ տեղա գտել ամուսնու մեջ, ստրկատիրական մոտեցում կա էլի կնոջ անձի նկատմամբ, կնոջ ինքնության նկատմամբ։ Արտակ Առաքելյանին մեղադրանք առաջադրվեց դիտավորյալ սպանության ու ապօրինի կերպով զառը զենք կրելու և գործադրելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին և 235 հոդվածի 4-րդ մասերով։ Նրա նկատմամբ նշանակված պատիժը մեղմ է, և գտնեմ, որ Հայաստանի Հանրապետության դատարաններում պատահական մարդկանց կողմից, ասենք, իրար հանդեպ նման վայրագություն կատարելը շատ ավելի խիստ է գնահատվում, 13, 14, 15 տարի, ես դեպք ունեմ, որ 15 տարի, ասենք, առավելագույն սահման են ընտրել, քան կենցաղային, ասենք, այս տառապանքների միջով անցած կնոջ դեմ ոտնձգություն կատարած ամուսնու, ամբողջ տարին 12 ամիս դու քո կնոջը քիչ-քիչ սպանում ես հոգով, հետո էլ մարմնով, և այսպես, ասենք, այս կարգի իրավիճակները չի գնահատվում դատարանի կողմից։ Արտակ Առաքելյանը դատապարտվեց 11 տարի 6 ամիս ազատազրկման։ Լուսինե Ղաբուզյան 17 տարի ընթարկվել է ընտանեկան բռնության, 5 երեխաների մայր է։ Որպես անհաշտ ընտանիք, Լոռու մարզի ոստիկանությունում գրանցված է մեր ընտանիքի անունը։ Նպաստը մի օր ուշացավ, դա պատճառ կլինի, կամ երեխաներից ինչ-որ մեկը բողոքի, ասենք, փորի կսացավ, կամ ջերմություն ունենա, դա պատճառ կդառնա, որ մեր տանը վեճ լինի։ Երեխեք ինքը բոլորին էլ անխտիր կծեցի։ Դաժան խոստանգումների և բռնությունների էր ենթարկվել, ինչպես Լուսնեն, այնպես էլ նրա երեխաները, և Լուսնեին հաջողվել էր երկու ավակ երեխաների, ավակ դուստրերի հետ միասին հեռանալ տանից։ Երեք երեխաները, մյուս երեք, մեկ աղջիկը և երկու տղան, մնացել էին ամուսնու մոտ։ Լուսինեի երեխաներից երեքը մոր հետ չեն ապրում։ Լուսինեն երկու աղջիկների հետ փրկություն է գտել կանանց աջակցման կենտրոնում։ Լուսինեին և երեխաներին պարբերաբար ծեծի է ենթարկել նրա ամուսինը, ազատամարտիկ Կարեն Խչոյանը։ Լուսնեն դիմեց ոստիկանություն, քրեական գործ հարուցվեց, գործն ուղարկվեց դատարան, և կնոջը, այսինքն և Լուսնեին ծեծելու մարմնական վնասած պատճառելու հոդվածով և դստերը, ավակ դստերը։ Վերջին բռնության դեպքով հարուցվել է քրեական գործ, ըստ քրեական օրենսգրքի 117-րդ և 118-րդ հոդվածների։ Այն է, դիտավորությամբ առողջությանը թեթև վնաս պատճառել է և ծեծը։ Թեև դատարանը մեղավոր ճանաչեց ամուսնուն, սակայն կրկին ընտանեկան բռնության վերաբերյալ համարժեք մոտեցումներ չունենալու, այդ ոլորտը լիարժեք կերպով չպատկերացնելու պատճառով, իմ խորին համոզմամբ, նշանակվեց ակնհայտ կերպով մեր պատիժ, այսինքն նշանակվեց տուգանք։ Մեղադրող դատախազը պահանջել է Խեչյանին տուգանել 250,000 դրամի չափով։ Հիմք ընդունելով այնպիսի չափանիշներ, որոնք մեր կարծիքով այս դեպքում վճռորոշ չէին կարող լինել, օրինակ իբրև ամուսին ծառայել է զինված ուժերում, մասնակցել է մարտական գործողությունների, ստացել է ինչ-որ շնորհակալագրեր և այլն, դատարանը ակնհայտ կերպով նման պատժատեսակ կիրառեց։ Դատավորը որոշում է կայացրել մեղադրյալի նկատմամբ տուգանք սահմանել ընդամենը 150,000 դրամ, հաշվի առնելով մեղմացուցիչ հանգամանքների առկայությունը։ Ինչն է այստեղ հետաքրքիր, որ մեր տեղեկությունները վստահության այդ երեխաների խնամքով զբաղում էր ոչ թե ամուսինը, այլ ամուսնու մայրը և հայրը, ծնողները։
ոչ բնալերին, ոչ կիսամած լուսամուտներին, ոչ կիսամածներին, ոչ Թագուհի Մանսուրյան, կյանք թե ռեյտինգ, սա այն հարցն է, որի առկայության դեպքում կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարում ընտրվում է երկրորդը։ Մի ամբողջ հաղորդում ATV-ին նվիրել էր բռնարարին հերոսացնելուն և արդարացնելուն, ինչից հետո Վլադիկ Մարտիրոսյանը սեփական ճշմարտության մեջ ինքնահաստատվելով կացնահարել էր մի ողջ ընտանիք։ Մտում ես իրեն խոշտանգել եմ, ամեն անգամ փողոցում հանդիպելուց, երբ որ պետք է հարցնեի իմ երեխային ոնց կլինի, չտեսնեմ, անկախ դատարանից, դատավճիռից, լավ, իմ արունը նա իմ ինձ ծնված երեխան է, ի՞նչ դատարան, ի՞նչ դատավճիռ, բայց չէ դատարանը կորոշի։ Երեխային դու գալիս ես տեսնում, ուզում ես տեսնես, բայց դու չես գալիս երեխային տեսնել, դու գալիս ես ուղղակի վիճելու։ Վլադիկ Մարտիրոսյանի վերաբերյալ դատարան ուղարկվեց քրեական գործ քրեական օրենսգրքի 119 հոդվածով 3 դրվագ խոշտանգում։ Դատարանը քննության առնելով այդ քրեական գործը որոշում կայացրեց նրա նկատմամբ կայացնել մեղադրական դատավճիռ, միշտեր որոշեց այդ նրա նկատմամբ կիրառվող ազատազրկման ձևով պատիժը պայմանականորեն չկիրառել։ Ու հետին մտքեր ունեցել, հրահրել է, որ անընդհատ վեճ լինի, որ ինքը ինչ-որ ապացույցներ հավաքի, որովհետև մի տարի հետո է ներկայացրել կիսաբաց լուսամուտներ։ Վեճերը կենցաղային բնույթի էին, ամեն չնչին առիթից հալվածներ և վիրավորանք։ Այդ հարաբերություններն այնքան անառողջ էին, որ Վլադիկ Մարտիրոսյանի կինը Թագուհին որոշում էր կայացրել ամուսնալուծվել։ Տենք եւ քնիչը եւ ոստիկանը ասում էր՝ գնա հաթո մի հատ խփի, ասում եմ այսինքն, ու ասում էր՝ ընտանեկան վեճակը գնաք դուք կլուծեք, ասում եմ՝ չի լուծվում, ես բազմիցս շանս տվել եմ իրեն, չի լուծվում դա։ Ես մի տարի պարբերաբար դաժան անգամ բալիկի ծնվելուց հետո ես իրան ներել եմ ու վերադարձել եմ նորից իր ամոթ։ Լիքը սպառնալիքներից, հայանքներից հետո միշտ փորձում են պատճառը գտնել բռնության, բայց հասկանում ենք, որ շատ հաճախ պատճառը դա գալիս է զուտ գենդերային անհավասարության պատճառով, հա, դա է շատ հաճախ բռնության եւ ուժի իշխանության այդ անհավասար բաշխումն է, որ բերում է բռնության։ Այս ընթացքում, երբ որ կային մի քանի եւս հաղորդումներ ընտանիքի կողմից, որովե միջոց չէր ձեռնարկվում վարույթն իրականացնող մամուլի կողմից, գոնե ապահովել այս ընտանիքի անվտանգությունը, նրանց ճուտուժող ճանաչելով հանդերձ միջոցներ ձեռնարկել, հա, որպեսզի այս Վլադիկ Մարտիրոսյանը հնարավորություն չունենա մոտենա այդ ընտանիքին, ոչինչ չի կատարվել, եթե նույնիսկ այդ օրը դա կատարվեր, այդ ահածանգից հետո որ ոստիկանները մնային նրան տեսնային նրա գործողությունները, դեպքն էլ տեղի չէր ունենա։ Ոստիկանությունում ուղակի վերաբերմունքը այսպեսին էր, դե լավ, ինչ անենք, այսինքն, ահա լավ, սպառնում է, ինչ անենք, լավ, մի հատ է խփել, ինչ անենք, այսինքն, այդ համատարած այդ վերաբերմունքը, որը կա նաև հասարակության շրջանում, որը ամրապնդվում է մեդիայի կողմից անընդհատ, ինձ թվում է դա շատ լուրջ խնդիր է բռնության դեպքերի պարագայում։ Ոստիկանությունը գալիս է եւ փոխարեն առաջին հերթին առերևույթ հանցագործություն կատարած անձին տեղափոխի ոստիկանության բաժին, բաժին է հրավիրում մայր եւ աղջիկ Մանսուրյաններին, Կարինեին եւ Թագուհուն։ Բռնարարը մնում է այդ տարածքում, իբրև թե պատրվակով, թե ես ինձ լավ չեմ զգում, շտապօգնություն եմ կանչել, ու պատկերացրեք, որ ոստիկանության որևէ աշխատակից այդտեղ չի մնում, գոնե որ սպասի տեսնի ինչ է լինում, բոլորը թողնում հեռանում են։ Դատարանն ապացուցված էր համարել, որ Վլադիկ Մարտիրոսյանը խոշտանգել է կնոջը և նրան դատապարտել ընդամենը 6 ամիս ազատազրկման, սակայն պատիժը պայմանականորեն չէր կիրառվել։ Բռնարարը դարանակալվելով Մասուրյաների ընտանիքի շքամուտքում կացնահարեց Թագուհուն, մորը և հորը։ Մայրս խնդրում է իրենց, ասում է տղաները ինչ կլինի, խնդրում է մի հատ նայեք, եթե ինքը ստեղ չի, մենք հանգիստ մտնենք տուն։ Տղաները ասենց մեքենայից չեն իջնում, ոչ նայում են, ոչ ուսումնասիրում են տարածքը, ընդհանրը ձախ ու աջ են անում գլխով, ասեմ Մարիկ ջան, գնա հանգիստ տեղի, ինքը ստեղ չի, ասեմ ո՞մ ինչ ես ուզում, արի իջնենք, մեկա օգուտ չկա։ Ոստիկանություն բազմիցս ահազանգած այս ընտանիքը, այդպես էլ լուրջ պաշտպանություն չստանալով դարձավ բռնության զոհ։ Ու այդ ժամանակ ես փորձում եմ, որ բացեմ դուռը, ներս մտնենք, կարծում եմ լավ է, որ չի բացվել այդ դուռը, ես շատ շնորհակալ եմ, երևի տենց էր պետք, երևի կարող այս ժամանակ ես իմ հորս է կորսեի ու բալիկիս էլ հետը, ես ու դար ստացա հետևի կողմից ուսիս վրա, ու պտտվեցի, տեսա, որ Վլադիկն է սև սարոշկայով, սև տապորը ձեռքին, ես այդ ժամանակ գոռացի,
սկսեցի բղավել, օգնություն խնդրել, ու մայրս ձախ կողմից, որտեվ հարևանի դրան մոտ էր կանգնած, ինքը ընկավ իմ ու Վլադիկի մեջ տեղը, մեջքով ինձ դեմքով դեպի Վլադիկին փորձեց պաշտպանել, դրանից հետո ոչինչ չեմ հիշում։ Բայց երեխան եկել էր միջանցք արդեն։ Այսինքն տեսել է։ Միջանցքից տեսնում է, բա ոնց, իր մայրը արնատատախ ընկած է սպիտակ շորերով։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից Շենգավիթի բաժնում հաղորդում է ստացվել, որ իրենց է զանգահարել անհայտ քաղաքացի եւ խնդրել, որ շտաբ ոստիկան ուղարկեն։ Հատկապես երբ որ վերաբերվում է կնոջ կողմից հաղորդում ներկայացնելուն, հատկապես այդ դեպքերում շատ ավելի կամայական են վերաբերվում գործերին։ Իրականում դա առկա է, ես շեշտեցի, որ եթե ընտանեկան վեճերին եւ բռնություններին է վերաբերվում, որպես կանոն բոլոր տեսակի քրեական գործի վարույթները, եթե նույնիսկ հարուցվում են, այնուհետեւ կարճվում են հոգուտ այդ հանցագործուն կատարած անձանց։ Վլադիկ Մարտիրոսյանի կացնի հարվածներից Թագուհու մայրը Կարինե Մանսուրյանը տեղում մահացել էր, իսկ ինն ու հայրը բազմաթիվ վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Գործը շուտով կմտնի դատաքննության փուլ։ Նարինե Նիկողոսյան։ Ծննդաբերելուց 3 օր անց Նարինե Նիկողոսյանն իր երեխային այլևս չի տեսել։ Իմ երեխային առևանգել են օտար մարդիկ, որ ընդհանրապես ես չեմ ճանաչում։ Ուղղակի զուտ հղեության ընթացքում իրանք ինձ բնակարան են տրամադրել, որ ես ապրել եմ։ Բժիշկը փաստորեն Նարինեին խոստացել է, որ բոլոր հարցերում իրեն կօգնի։ Երկար տարիներ մայրանալու համար պայքարելուց հետո Նարինեն հղիանում է, սակայն նրա զուգընկերը հրաժարվում է հոգտանել նրա եւ երեխայի մասին։ Նարինեն որոշում է ունենալ երեխային եւ դիմում է իր ծանոթ բժշկին։ Նաեւ հաշվի առնելով այդ մտերմությունը եւ Նարինեն այդ պահին նաեւ ուրիշից օժանդակություն ստանալու որևէ ակնկալիք չի ունեցել։ Ու այդ պայմաններում, երբ որ արդեն մենք հետադարձ հայացքով նայում ենք, պարզվում է, որ այդ բժիշկը դա անշահախնդիր չի արել։ Էդիսոն Ադյանի եղբայրը, Յուրա Ադյանը, հենց ինքն է պայմանավորված եղել Հրաչ Կալուստյանի հետ, բժշկի, որ այդ ամեն ինչը իրանք են նախաձեռնել, իրանց պետք է եղել իմ երեխան։ Դավիթ Անհախտ պոլիկլինիկայի բժիշկ Կալուստյանը հանցավոր համաձայնության գալով Էդիսոն Ադյանի հետ խլել են երեխային մոր ձեռքից։ Կնոջ պատմելով իր ծանոթը, Էդիսոն Ադյանը հիվանդանոցում ներկայացել է որպես երեխայի հայր, առաջարկել է մեքենայով ուղեկցել ծննդկանին, վերջինս առանց որևէ կասկածի համաձայնել է ու նստել մեքենան։ Նարինեին փորձում է համոզել, որպես երեխային հանձնի տվյալ անձանց, ում հետ բժիշկը պայմանավորվածություն ունի, սակայն Նարինեն սկզբնական շրջանում ընկճված առնում, որոշակի պատասխան չի տալիս, իսկ հետագայում երեխայի ծննդաբերությունից մի քանի օր առաջ, երբ որ այդ վերաբացումը այդ խոսակցությունը, կտրուկ հրաժարվում է երեխային որևէ մեկին հանձնել։ Դո մեքենան կանգնեցրել են պատճառաբանելով, թե իրենց ծանոթ բժիշկը պետք է տեսնի կնոջը, ու հրաժարվել են երեխային տալ մորը, վստահեցնելով, որ նա մինչև բժշկի հետ զրույցն ավարտի, իրեն երեխային կպահեն։ Բայց երբ կինը մեքենայից իջել է, մեքենան արագ տեղից շարժվել է։ Պետական գրանցումը կեղծ տեղեկությունների հիման վրա է կատարվել, երեխայի հարության վերաբերյալ նաև ջնջումներ կան այդ պետական գրանցումով, սակայն այդ գործով մերժեցին մեր պահանջը։ Մտածում եմ, որ հենց բժիշկը ինքը հենց կանխավ այդ ամեն ինչը ծրագրավորել էր Յուրա Ադյանի հետ, քանի որ իրանք այդ Ադյանի եղբայրը Էդիսոն Ադյանը նման կարիք ուներ երեխա վերցնելու կամ չգիտեմ, ես հետի հետո եմ իմացել, որ իրանք ցանկություն են ունեցել երեխա վերցնելու։ Վերաքննիչ դատարանը բավարարեց Նարինե Նիկողոսյանի բողոքը գործն ուղարկել նոր քննության։ Նիկողոսյանը վիճարկում էր Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Լևոն Ավետիսյանի որոշումը, որով դատարանը մերժել էր վերացնել երեխայի առևանգման փաստի արդիվ հարուցված քրեական գործը կարճելու մասին քննիչի որոշումը։ Քննություն իրականացվեց, ես ասեմ, որ մոտ 1 ամիս, 1.5 ամիս իրական իմաստով, քրեական դատավարության իմաստով քննություն իրականացվեց, երբ որ մենք գնացինք քննիչի մոտ, քննիչը նույնիսկ ասաց, որ կարծես թե այս գործի մեծ մասը դուք պատրաստ մատուցել եք, որտեղ անուններով, հեռախոսի համարներով, դեպքերով, փաստերով ամեն ինչ ներկայացրել ենք եղելությունը, ու եթե հիմքեր չներ այդ մեր ներկայացրած հիման վրա քրեական գործ հարուցելու, բնականաբար չէին հարուցի, բայց քրեական գործը հետագայում պարզվեց, որ հարուցվել էր այն պատճառաբանությամբ, որ ի սկզբանե նրանք տեղյակ չեն եղել, թե իրականում ովքեր են կանգնած այս ամենի հետևում։
Նարիներ տարիներ շարունակ պայքարում է դատարաններում իր երեխային վերադարձնելու համար։ Դատական գործը ձգձգվել է, քանի որ Էդիսոն Ադյանը ըստ փաստաբանի ունի լավ կապեր քնչական եւ դատական մարմիններում։ Էդիսոն Ադյանը եւ դատական համակարգը քնչական մարմինները միավորված ամեն ինչ արել են, որպեսզի հնարավորինս գործի քննությունը հետաձգվի, որպեսզի երեխան այն տարիքին ելնի, որ արդեն ճանաչի իրեն խնամողներին, տվյալ դեպքում Էդիսոն Ադյանի ընտանիքի անդամներին, ավելի կապված լինի, որ եթե հանկարծ հնարավոր օրինական դատական ակտ լինի եւ խնդիր լինի երեխային հետ վերադարձնել, այդ ժամանակ արդեն այլ խնդիրներ ծագեն զգացմունքային, որ տեսեք երեխան որը չի ճանաչում եւ այլն, դե մինչեւ այդ նրանք թաքցում են նույնիսկ երեխային, թե որտեղ է գտնվում։ Դատարանում նաեւ հուսով էի, որ պաշտպանեն իմ երեխայի իրավունքները, որովհետև ես կոնկրետ իմ երեխայի իրավունքներն էի պաշտպանում, ոչ թե իմ անձի մասին էի մտածում։ Նաև Արաչի Աթյան դատարանում, երբ որ դիմեցի, պարոն Ավետիսյանը դատավոր ինձ շատ ստոր վերաբերմունք ցույց տվեց, որը որ ասում էր լեզվիդ տակ ինչ-որ բան կա, պայմանավորվածություն, որը դու ունես երեխային վաճառքի կամ նման արտահայտություններ արեց, իմ նկատմամբ ես նման տեսանյութ կա էլի, որ պարզ ասել եմ, ովքեր են պայմանավորված եղել ու ինչի համար։ Էդիսոն Ադյանի որևէ տվյալ չուներ, գիտեր անունը Էդո, դա հետագայում է պարզվել, երբ որ Էդիսոն Ադյանը դատարանն է դիմել նարնեին ցնողական իրավունքներից զրկելու պահանջով, այդ ժամանակ որ նրա տվյալները իմացել է։ Դատական վճիրը կայացնելուց հետո դատախազը ինձ անմիջապես վիրավորեց անձնականով, անվանելով, որ իր հասկացողությամբ մայրը մի մեծություն է, որը որ ես չեմ ներկայանում որպես մայր իմ երեխայի համար։ 2014 թվականի հունիս ամսին Յուրի Ադյանի տղայի հարսանիքն է եղել, մենք տեղեկացանք, որ այդ հարսանիքին ներկա են եղել այն համակարգերի ղեկավարները, որոնք այդ գործով քննություն են իրականացնում։ Երբ որ Յուրա Ադյանին բերեցին ինձ առարեսման, այդ ժամանակ շատ ավելի վատ էր, որտեվ Ադյանը հենց ակնհայտ քնիչի ներկայությամբ ու փաստաբաների ներկայությամբ ինքը ինձ վախեցրեց, ասեց միևնույնն է, ինձ վիրավորեց անձնական, որ երեխային ընդհանրապես ես չեմ տեսնելու։ Այդ նարեն ստեցյալ դուժողի դերում էր եւ ամբողջ գործի քննության ընթացքում, քրեական գործի, նարեն նույնիսկ դուժող էլ չի ճանաչվել։ Քնիչը հենց ինքը ինձ կոնկրետ ասեց, որ լավ կլինի, որ ամուսնանաս, երկրորդ երեխան ունենաս ու երեխայիդ մասի մորանաս։ Ես ծանոթանալով գործի նյութերին գտնում եմ, որ առաջի հերթին պետք է հայության գրանցման վարչական ակտը անվավեր ճանաչել, որովհետև դրանով բոլոր հարցերը կլուծվեր, այն իմաստով, որ քանի դեռ հայության ճանաչման ակտը կա, երեխան նշանակում է այդ Էդիսոն Ադյանի մոտակայքում օրինական հիմքերով։ Մարիամ Գևորքյան։ Մարիամ Գևորքյանն ամուսնացել եւ ապրել է Ռուսաստանում, որտեղ էլ նրանց կեսուրը եւ ամուսինը ենթարկել են խոշտանգումների։ Մարիամը ձեռքեր բերել բազմաթիվ վրացվածքներ եւ սպիներ։ Պատարակաղով ծակծկում էր ամբողջ մաշկը, եթե ես վարակույնները նորմալ կախած չլինեմ, կամ իմ արած ինքացում էր 2 րոպեում լվացքդ կանեսք վերջացնես սև սապոնով բանը, 2 րոպեում եթե չհասցրեց ես այդ լվացքը անեմ, ինքը հաջորդ դրանից հետո կծեծեր, թե գրտնակով ամբողջ ջանս կհարված էր, թե ասենք գրտնակով ամեն մի մատից 10 հատ կխփեր, դրա հետևանքով էլ ասենք ձեռներս այսօր նորմալ չի փակվում, կամ որ հարթուկ եմ անում, ինձ ասում էր 5 րոպե պիտի դու հարթուկը կատարես անես, ասենք այդ հարթուկը անելու հետևանքով ասենք ձեռքիս այդ վառվածը կամ մեջքիս վառվածները, ինձ ասում է քո կրսկերը շատ սիրուն է, պիտի բան անես, դրա հետևանքով հետո մանա է բերում, որ էլի սուտ եմ խոսացե, կամ պոլիպեդով կհարված էր կրսկերս անընդհատ, ասենք այդ նույն պատրվակով ինքը վառել է, կստիպում էր, որ ես լեզուս դուրս անեմ, ասենք էդի վառեր հիվանդանալու իմ արմնը, ասենք նորից ինքը ստիպելա, որ ես ասենք խմեմ, ես վերջի ես ամիսներին ասենք կատարված էլ, այն ասնում էր այլի մոտ, ասում էր դու ոնց որ սատանա լինես, լեն այս սատանու նման ես։ Եկել եմ Հայաստան, հծեցված, հրարթված, դիմել եմ ոստիկանություն, սկզնական շրջանում շատ քաղաքավարի մոտեցում էր, դրանից հետո երբ որ արդեն ամուսինս կեսուրց եկան, արդեն այն որ Հայաստանում էին,
շատ բացասական վերաբերմունք զգացի ոստիկանների կողմից, քանի որ ես չգիտեի իրավունքները ոնց պաշտպանել։ Գինը դիմել է վերաքննիչ դատարան, պահանջելով սկեսուրի նկատմամբ կիրառել պատժի առավելագույն չափը՝ 5 տարի ազատազրկում, հանել համաներման կիրառումը և մոտ 17 միլիոն դրամ փոխհատուցում, կրած ֆիզիկական և բարոյական վնասների համար։ Վնասների հատուցման վերաբերյալ պահանջը, դատավորը այդ մասով պահանջը չքննեցել անգամ, հնարավորություն տալով, որպեսզի Մարիամը հետագայում այդ պահանջը ներկայացնի քաղաքացիական դատավարության կարգով, ինչը և ժամանակի ավելորդ ռեսուրս կպահանջեր Մարիամից և նաև նյութական ռեսուրսներ։ Իհարկե այդ պահանջը ներկայացվեց, այժմ գործը դեռևս քննության փուլում է քաղաքացիական դատարանում, սակայն գտնում ենք, որ դատավորը քրեական գործի շրջանակում ուներ բոլոր հիմքեր այս պահանջը ևս քննելու և բավարարում տալու, ինչը չարվեց։ Մյուս կողմն էլ ամբաստանյալ Հայկանուշ Միքայելյանը վերաքննիչ դատարանից պահանջում էր իրեն անմեղ ճանաչել և ազատ արձակել։ Մենք նույն հոդվածը, որը շատ թույլ հոդված էր, որպես դուժողի իմեծ սպիների հանդեպ, հենց առաջին դատական, հա, որ քանի տարով իջացրեցին, 6 տարի, հետո իջացրեցին 1.5 տարի, դա տարբերությունը արդեն ակնհայտ էր ու տղային, որ ասենք մենակ համաներումով ներեցին, որը իմ համար անթույլատրելի, որ այդ տեսակ մարդիկ, որ հանրության համար վտանգավորության աստիճան են, ու իրենք կարող են այսօր շատ հանգիստ ելքմուտք անեն ու Ռուսաստանի միած համար հանգիստ կյանք անեն, դուստը վախվխալով, որ վայ հանկարծ ինչ-որ մի բան չլինի։ Այսօր ամենավերջի բանվորից սկսած, վերջացած ամենավերջի իշխանավորը հարցերը լուծում է բռնության միջոցով, և այս մշակույթը մեր համար ընդունելի նորմա դարձել։ Դրա համար մենք չենք կարող տեսնել այ ընտանեկան բռնությունը։ Դա հիմա մարդներ ջղայնացել էր, մի հատ է խփեց։ Մամաներ ջղայնացել էր երեխային ծեծեց, ինչ անենք, օրը 10 անգամ ծեծում, ամիսը մի անգամ ծեծում, թե օրը մի անգամ։ Մենք չենք անդրադառնում, մենք սա տեսնում ենք նորմալ լուծման ձև։ Սա է խնդիրը, նաև խնդիրը նա, որ մենք բոլոր մակարդակներում ենք սա նորմալ համարում։ Մարիամ Սկեսուրո չդատարանը դատապարտեց 4 տարվա ազատազրկման, միաժամանակ կիրառվեց համաներում և նշանակված պատժաչափը 1/3-ով կրճատվեց։ Ընտանեկան բռնության դեպքերով համաներման ակտի խնդիրը բավականին ակնառու է, քանի որ ի սկզբանե արդեն դատավորներն այդ շահագրգռված են ավելի մեծ պատիժ նշանակելու, այն դրամաբանությունից ելնելով, որ դրանք ընտանեկան վեճեր են, ի վերջո ամուսինները հաշտվելու են և իմաստ չունի լրացուցիչ անգամ ըստ իրենց մոտեցման իրավիճակը սրելու։ Եվ սա իհարկե բերում է անխուսափելիորեն ավելի մեծ պատժի կիրառման, ինչն էլ հիմք է անցնում համաներման ակտը կիրառելու համար։ Պետք է պայքարել, կարևորը, որ դուրս գաս այդ իրավիճակից ու կտեսնես, որ կյանքը հիասքան չէ ու կարողանաս ապրել հետո, մենակ չես, ամեն դեպքում պիտի բարձրաձայնես խնդիրը, եթե չբարձրաձայնես, քո խնդրին լուծում չի տրվի։ Հասմիկ Խաչատրյան։ Հասմիկ Խաչատրյանը 9 տարի շարունակ ենթարկվել է ծեծի և խոշտանգումների։ Այն աստիճան էր արդեն հասել, որ ես ունեի շատ ծանր մարմնական վնասվածքներ, ունեի ծանր հոգեկան տրավմա և մի հատ էլ դրա հետ երեխաներս հետս չէին, որովհետև բռնությունից հետո գիշերով տանից դուրս եմ փախել ուղակի կյանքս փրկելու համար։ Նա դիմել է դատարան, սակայն դատարանի վճիռը ամենևին համազոր չէր կնոջ նկատմամբ կատարված հանցագործությանը։ Երբ որ ապրում էի այդ դժողքում, ելք չէի գտնում ու մտածում էի, որ հնարավոր է այդ ժամանակ 27 տարեկան էի, բայց այսպես ամեն օր ես սպասում էի իմ մահվանը։ Դատարանը ներկայացված մեղադրանքի խորշտանգման քրեական օրենսգրքի 119-րդ հոդվածը վերավորակեց 117-ի, այն է դիտավորությամբ առողջությանը թեթև վնաս պատճառելը։ Այն դեպքում, երբ դատական փորձաքննությունն ապացուցել էր և գործում առկա էր, որ Սարգիս Հակոբյանը ծխախոտով այրել է կնոջ ձեռքը, պատրել ականջի թաղանթը, կոտրել քիթը, տարբեր իրերով, ձեռքերով ու ոտքերով պարբերաբար հարվածնել հարցրել նրա գլխին, ինչի հետևանքով կինը հերթական ծեծից մազապուրց փախել էր տնից, ողջ գիշեր թաքնվելով գյուղի գետի մեջ ու միայն առավոտյան ապաստանելով ծնողների տանը։ Գիտեք, դուրս է եկել անորոշություն, չգիտեի ինչ անեմ, ուր գնամ,
հետ գնամ, հաստատ մահանալու եմ 100%-ով։ Ծանրացուցիչ հանգամանք կար այնտեղ, որ կատարվել է ըստ էության այդ հանցագործությունը հանցավորից ակնհայտ կախվածություն ունեցող անձի նկատմամբ։ Իսկ դատարանը արդյունքում դատավճրով այդ ծանրացուցիչ հանգամանքը այսպես արհեստականորեն մի կողմ դրեց, իբրև թե երևակայության մեջ ընկնելով եւ հիմնավորելով, որ Հասմիկը որևէ կախվածություն չի ունեցել իր ամուսնուց, դուք պատկերացրեք Հայաստանի պայմաններում, որ կինը կախվածություն չունենա ամուսնուց, բնակվելով ամուսնու հետ, ամուսնու տանը, ամուսնու ծնողների հետ միասին չաշխատելով եւ ամբողջ օրը անցկացնելով այդ տան պատերի մեջ։ Երբ որ 9 տարվա ամուսնացած էինք, բայց փաստաթղթային զակսավորված չէինք, դատավորը որոշեց, որ մենք ամուսնացած չենք եղել, այսինքն կախվածություն չեմ ունեցել այլ անձի Այլանդից, ու խոշտանգումը փոխեցին այլ հոդվածով, մի հատ էլ պլյուս 7 տարին դարձրեցին, ոնց որ 3 տարի, հետո համաներումով ազատ արձակեցին։ Դասական օրինակ, թե ինչպես կարելի է իրավական նորմերը կողմնակալ լինելու պայմաններում, այսպես վարպետորեն շրջանցել եւ կիրառել ի օգուտ ամբաստանյալի։ Ինձ ասեցին, մի կտոր հացի համար էս մնացել այդ տան մեջ։ Այսինքն, երբ որ ստորացված ես զգում այդ տան մեջ, հետո դուրս ես գալիս, որ քեզ պիտի պաշտպանեն, ու մի հատ այնպիսի բան է ասում, որ նորից զգում ես, որ ոչ միայն ընտանիքում ես բռնության ենթարկվում, այլ նաև լծակներն են նույն այդ հոգեբանական ճնշում կատարում։ Աջակցում ենք կնոջը, կինը վերականգնվում է եւ արդեն պատրաստ է ինքը ինքնուրույն ապրելու, բայց մեկ էլ հանդիպում է իր գործընկերոջը կամ հարևանուհուն, ու հարևանուհին ասում է՝ «Լավ, դու մեզնից լավն ես, ոչ մեկից մարդնել հալած թափած յուղ չի, բայց մենք ձայներս կտրած ապրում ենք»։ Եթե կինը կարողանում է բռնության մեջ ապրել, այսինքն այդ ամենադաժան, ամենադժվար բանն է։ Եթե ինքը կարողանում է գոյատևել, ինքը առանձին ինքնուրույն կկարողանա ավելի լավ իրեն դրսևորել։ Հայաստանում բռնության և խոշտանգումների զոհ դարձած կանայք բազմաթիվ են, սակայն քչերն են գտնում համարձակություն բարձրաձայնելու, պայքարելու և հաղթահարելու համար։ Հիմա ես աշխատում եմ, ես կարողանում եմ ինձ պահել, իմ երեխային պահել, հիմա Երևանում նույնիսկ վարձով եմ ապրում եւ ես հասցնում եմ նույնիսկ տան վարձ տալ, այսինքն երևի թե միակ բանը այնա, որ պիտի հավատան իրենց ուժերին, չնայած դժվար այդքան երկար բռնությունից հետո մինչև վերականգնվելը շատ երկար աշխատանք է պետք, բայց կարևորը առաջին քայլ անելն է ու հետ չնայելը։ Եվրամիության պատվիրակության կողմից Հասմիկ Խաչատրյանը ստացավ «Խիզախ կին» մրցանակը։ Thank you.